Isabela Abgarian. Նախորդ տարի, երբ մենք ընդունում էինք այս նախագիծը, գործընկերներս, որոնք այս դարիջում են, երևի կհիշեն իմ վերաբերմունքը այս նախագծին, որ ես համարում էի, որ մենք բերել ենք թերի նախագիծ և ասում էի, սա հերթական թերի նախագիծն է, որը մշակելու կարիք է ունենալու։ Մենք այսօր համոզվում ենք նաև դրանում, որ նախագիծը թերություն ուներ, սակայն այդ մասին չէ, որ ուզում եմ խոսել, այդ կարծում եմ, մենք հիմա տեսեք հանում ենք ցանկից գեղանկարիչներին, հա, վաղը կարող է մեկ այլ տեսակի մշակույթի գործունեությամբ զբաղվող մարդ հայտնվի, որը աղմուկ չի առաջացնում, բայց էլի ընկնի այս օրենքի տակ, այսինքն, ինչն է իմ ասածս, ես կարծում եմ, որ միևնույն է, սա թերի, շատ թերի նախագիծ է և թերի կարգավորում է, և պետք է առաջնորդվել ոչ թե մշակութային տեսակով, այլ առաջին հերթին հենց աղմուկի առաջացմամբ, և կապ չունի մարդը սպորտով կզբաղվի աղմուկ կանի թե մշակութով, մեր նպատակը պետք է լինի առաջին հերթին աղմուկը, այստեղ նաև պետք է ասեմ շատ զգուշ պետք է լինել ճաշակների առումով, որովհետև մշակութային ցենզուրան անընդունելի է իհարկե, ինչը մենք նաև փորձել ենք անել այս նախագծում, նախորդ նախագծում, որը հիմա փոփոխում ենք։ Նաև տեղեկացնեմ, որ մեր հանձնաժողովում, երբ այս հարցը քննարկվում էր, կարևորել եմ և իմ գործընկերները միաձայն համաձայն էին և խոստացել են հա տեղափոխել գործադիր այդ հարցը, որ մենք գտնում ենք, որ Երևանի քաղաքապետարանին պարզապես օդ ու ջրի պես անհրաժեշտ է գեղագիտական խորհուրդ ունենալ, որպեսզի այդ հարցերը լուծեն ոչ թե ավականու անդամները, հա, ըստ իրենց ճաշակի կամ գործադիրում վարչությունում աշխատող ինչ-որ մեկը որոշի, թե ով ինչ պիտի երգի, ով ոչ, այլ Երևանին պետք է գեղագիտական խորհուրդ, և այդ խորհուրդը պետք է օժտված լինի շատ ավելի լայն գործունեության դաշտով, այսպես մենք օրինակ նաև դիզայնի խնդիր ունենք, այսինքն ընդհանուր գեղագիտությունը, ոչ միայն մշակույթը։ Հուսով եմ, որ այդ խորհուրդը, որ կլինի խորհրդատվական մարմին, կկայանա, այնտեղ կլինեն անվանի մասնագետներ, ում մենք կարող ենք վստահել, և այսպիսով Երևանի քաղաքապետարանը կունենա շատ լավ խորհրդական։ Շնորհակալ եմ, Տիկին Աբգարյան, կարող եմ վստահեցնել, որ ձեր մատնանշած խորհուրդը ձևավորվելու է անպայմանորեն, ինչպես ձևավորվել է քաղաքաշինական խորհուրդը, ինչ վերաբերում է թերի նախագծին, ես ձեզ առաջարկում եմ ձեր կողմից առաջարկվող անթերի նախագիծը բերել քննարկման։ Պարոն Մանուկյան, Մեսրոպ Մանուկյան։ Շնորհակալություն, քանի որ